Արմլու լրատվականը տեղեկացավ, որ հայրենի կառավարությունն առաջարկել է օգոստոսի 17-ին երեքշաբթի օրը ազգային ժողովում արտահերթ նիստ հրավիրել։ Մենք տեղեկացանք, որ օրակարգում մեկ հարց է լինելու. Սևանալճի էկոհամակարգի վերականգնման, պահպանման, վերարտադրման և օգտագործման միջոցառումների տարեկան ու համալիր ծրագիրը հաստատելու մասին, օրենքում լրացումներ կատարելու մասին հարցը։ Ըստ մեր տեղեկությունների, իշխանությունը պետք է հաստատի Սևանից ջուր բաց թողնելը ու դա պետք է արվի միայն խորհրդարանի հաստատմամբ։ Բանն այն է, որ երաշտի հետևանքով ջուր է անհրաժեշտ Արարատյան դաշտին, ինչի համար էլ որոշվել է հրատապ ու արտահերթ նիստ հրավիրել։ Հարցը պետք է քննարկվի ու ընդունվի առաջին ու երկրորդ ընթերցմամբ։ Նշենք, որ հայրենի օրենսդիրները ստիպված կլինեն առաջիկայում նորից գալ խորհրդարան, քանի որ կառավարությունը պատրաստվում է ներկայացնել իր տարեկան ծրագիրը։